Սոֆի Դևոյան կրծերը հայկական շոու բիզնեսի այն հայտիներից է, ով բավականին ակտիվ է սոցարտակներում։ Նա մշտապես ցույց է տալիս իր առօրյան ժամանցը, խոսում իր ու ընտրյալի հարաբերությունների մասին, անկեղծանում նաև նրանից հեռու լինելու դժվարությունների մասին և ոչ միայն։ Օրերս Instagram-ի էջում Սոֆին հարց ու պատասխաններ կազմակերպել, որի ժամանակ հետևորդներից մեկը հետաքրքրվել է. Արդյոք Սոֆին երբևէ անքնություն ունեցել է, թե ոչ, ի պատասխան պարուհին գրել է. Մոտ 1 տարի աննորմալ ձևով եմ քնում, շատ կիսատ, բայց հիմա նույնիսկ գոհ եմ այդ մի քանի ժամից, որովհետև մի շրջան կար, որ 5 րոպե ավել քնել երջանկություն էր։ Այդ շրջանում Քնաբեր էի խմում, որ կարողանայի դիմանալ։ Նշենք, որ տևական ժամանակ է, ինչ Սոֆիի անձնական կյանքում փոփոխություն կա, նա ընտրյալ ունի։ Սակայն թե ով է իր ընտրյալը, Սոֆին չի մանրամասնում։ Ըստ լուրերի, նրանց միջև կա 17 տարվա տարքիային տարբերություն։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։